Բարձրացած ծայրի TV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ ազատական կուսակցության կառավարման խորհրդի քարտուղար, ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Արամ Գլեչյանի հետ, բարևձեզ, Արամ Գլեչյան։ Քարոզարշավը մոտենում է ավարտին, Կիրակի արդեն քվեարկությունն է, լավորից չէ, որ Հայաստանը գնում է արտահերթ խորհրդարանական ընտրությունների, ինչի արդյունք էին այս ընտրությունները։ Բնականաբար բոլորս գիտակցում ենք, որ դրա ուղիղ պատճառը 2020 թվականին տեղի ունեցած պատերազմներ եւ նրա ողբերգական արդյունքները եւ այն անհամաձայնությունը, որ ձևավորվեց մեր հասարակությունում եւ այդ խնդիրները այն բոլոր բարդություններով հանդերձ ստիպում են, թելադրում են օրակարգ գնալ արտահերթ ընտրությունների։ Կարելի է դիտարկում անել, որ դրանք ժամանակավորեպ են, այնուամենայնիվ այդպիսի պահանջ կար հանրության շրջանակներում եւ բնականաբար դա պետք է կյանքի կոչվեր։ Կարծում եք ընտրությունները կլուծեն քաղաքական ճգնաժամը, թե մեր քաղաքական ուժը մի վերապահում ունի այդ հարցով։ Եթե ազգային ժողովը ներկայացված լինի մի քանի քաղաքական ուժերի կողմից, ապա ազգային համաձայնության կառավարություն ձևավորելու պարագայում ամենայն հավանականությամբ մենք հաղթարենք այս բարդ շրջանը, եթե ոչ, կարծում եմ ճգնաժամը չի հաղթարվի։ Լավ, խոսեցիք պատերազմի մասին, մեկ-երկու նախադասությամբ, որ հիմնական պատճառը արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալու պատերազմը եւ պատերազմի ողբերգական արդյունքները, դրանով ստեղծված քաղաքական իրավիճակը, ձեր կուսակցության առաջնորդին երբեմն մեղադրում են, թե պատերազմի պարտության մեղքը բարդում է գեներալների վրա, ինչպես եք վերաբերում այդ մեղադրանքներին։ Ես հստակ ընդգծեմ մեր որոշումը։ Պարոն Բաբանը երբեք մեղքի բարդելիս շտապողականություն չի ցուցաբերում։ Նա ընդգծում է, որ ընդհանում է քննություն, քննությունը կտա այդ հարցերի պատասխանը, բայց այն, որ բարձրագույն ռազմական ղեկավարությունը ժամանակին անհրաժեշտ միջոցառումներ չի ձեռնարկել եւ բանակը փաստացի անպատրաստ էր պատերազմին, դա փաստ է։ Եվ այդ մասին պարոն Բաբանը արդարացիորեն նշում է։ Ձեր կուսակցությունով, դատելով առաջնորդի հարցազրույցներից, ձեր հարցազրույցներից պիտի ենթադրեմ, որ կա ամբողջական պատկերացում, թեկուս մոտավոր, բայց ամբողջական պատկերացում, թե ինչ վիճակ էր պատերազմից առաջ, ինչ տեղի ունեցավ պատերազմի մեկնարկին, ուր հասանք, այդ թվում եւ միջպատերազմական իրավիճակը ընդհանուր առմամբ, պահեստազորի վիճակը, պատերազմի մեկնարկի մասին ընդհանուր պատկերացում ունեք, հարավային գծի ծախողման մասին, զենքի պակասի մասին, այսպես մինչև Շուշիի անկում եւ մինչև ռազմական գործողությունների դադարեցում, մոտավոր, բայց ամբողջական պատկերացում կա երևի։ Այո, բնականաբար ամբողջական պատկերացում ունենք, մեր տեսակետը, մեր դիրքորոշումները բազմիցս հրապարակային ներկայացվել են։ Իրականությունը այն է, որ մեր բանակը տարիներ շարունակ պատշաճ ուշադրության կենտրոնում չի եղել։ Դա նրանից է, որ մարտական պատրաստությունը բավարար մակարդակում չի եղել։ Մեր զինվորները տարիներ շարունակ, եթե կրակում են ընդամենը 3 կամ 9 փամփուշտ, այս պարագայում չի կարելի ենթադրել, որ զինվորը հակառակորդին խոցելու բավարար ունակություններ ունի։ Ճիշտ է, դրա հետ մեկտեղ մենք ունենք իրավիճակ, երբ մեր զինվորները հիմնականում չեն հանդիպել թշնամուն, ավելի շատ ներգործել են հեռահար զինատեսակներով, եւ այդ մասին տարիներ շարունակ եւս պարոն Բաբանը պնդում էր, որ պետք է պաշտպանել օդը, առաջին հերթին ստեղծել հզոր հակաօդային պաշտպանության համակարգ, մի քանի շերտերից, մի քանի օղակներից բաղկացած, որի արդյունավետությունը բավարար հնարավորություն կտար մեր զինվորին իրեն պաշտպանված զգալ եւ արդյունավետ վարել մարտը։ Դրա հետ մեկտեղ չպետք է մոռանանք, որ որևէ պարագայում աշխարհի ամենահզոր բանակը, նույնիսկ եթե չունի գրագետ բարձր արեստավարժությամբ օժտված հրամանատարական կազմ, չի կարող հաղթել։ Մենք ունենք ցավոք սրտի իրավիճակներ, երբ սպայական կազմը պարզապես իր տեղում չի եղել։ Սա է հիմնական մեր պարտության պատճառը, ոչ երբեք մեր զինվորի հոգին, ոչ երբեք մեր զինվորի հաստատակամությունը։ Մեր զինվորները զոհվել են մինչև վերջ կռվելով։ Այլ խնդիր է, եթե նրանց համապատասխան մարտավարությամբ
մարտի տանող հաղթելու ունակ հրամանատարներ չեն եղել։ Շատ է խոսում Շուշիի մասին։ Ինչպես եղավ Շուշին, ինչու ընկավ։ Հնարավոր էր ռազմական գործողությունները կանգնեցնել մինչև Շուշիի անկումը, թե Շուշին էր կանգնեցնելու կինը։ Ոչ, ոչ մի պատերազմում արդյունքները նախապես կանխորոշված լինել չեն կարող։ Շուշի իրավիճակը շատ ողբերգական է, միևնույնժամանակ պատմականորեն շատ ուսանելի, որովհետև 92 թվականին, մայիսի 8-ին, երբ առաջին անգամ Շուշիի գրոհը ձեռնարկվեց և այն հաջողությամբ ավարտվեց մայիսի 9-ին, այդ նույն ուղությամբ, որտեղից որ մենք պատրաստվում էինք պաշտպանել Շուշին, նույն ուղությամբ որևէ հաջողություն չենք ունեցել։ Հաջողություն արձանագրել է 4-րդ ուղությունը, կարողացել է ներթափանցել քաղաք, եթե մեր ռազմական ղեկավարություն, ովքեր այդ պահին այդ Շուշիի պաշտպանությունը կազմակերպում էին, ժամանակին դասերը սերտած լինեին, ապա կտեսնեին, որ Շուշին իրենց պաշտպանության կողմից բացառապես անառիկ է և հնարավոր է գրավել միայն 4-րդ ուղությունից։ Ինչից և օգտվեցին ադրբեջանական զինված ուժերը և ներթափանցումը տեղի ունեցավ հենց այդ մասից։ Մենք ունենք համապատասխան տեսանյութ, կարծում եմ մոտ օրս հանրությանը կտրամադրենք, թե ինչպես էր պարոն Բաբանը ամսի 5-ին փորձում հորդորել, համոզել ռազմական ղեկավարությանը Շուշին պաշտպանել հատկապես հենց այդ ուղությունից։ Այդպիսի բացառիկ տեսանյութ կա, դա կտրամադրենք շուտով, կարծում եմ մեր հանրությանը ևս հետաքրքիր կլինի տեսնել, թե ինչու արդյունավետ չպաշտպանվեց Շուշին։ Փակագծերը բացելու է։ Այո։ Հիմա անկախ ամեն ինչից ստացվել է մի իրավիճակ, երբ որ Էրդողանն ու Ալիևը Շուշիում հանդիպում են, Շուշիում հռչակագիր են ստորագրում, ինչ որ մեկնաբանություն ունեք տեղի ունեցածին, թե նկատի ունեմ այդ հանդիպումը, հռչակագրի ստորագրումը, հայտարարությունները, ինչ որ մեկնաբանություն ունեք, թե Արցախի և Հայաստանի արտգործնախարարությունների հայտարարությունները ամեն ինչ ասում են։ Այս փուլում մենք մի դիրքորոշում ունենք, սա պետք է դաս դառնա բոլորիս համար, մենք պետք է միասնական դառնանք, միաբան, հզորացնենք մեր բանակը, հզորացնենք մեր տնտեսությունը և սպասենք այն հարմար պահին, երբ կարողանանք իրերի վիճակը փոխել հոգուտ մեզ։ Ինչ նկատի ունեք իրերի վիճակը փոխել հոգուտ մեզ, ինչպես հիմա Շուշիի մասին շատ է խոսվում, վստահեմ առաջիկայում էլ շատ է խոսվում, օրինակ երկրորդ նախագահը խոսում է Շուշին և Հադրութը վերադարձնելու մասին, առաջին նախագահը ասում է, որ դա նշանակում է նոր պատերազմ, այսինքն եթե խոսում ես Շուշին Հադրութը վերադարձնելու մասին, Շուշին հատկապես, դա նշանակում է նոր պատերազմ և որ երկրորդ նախագահը այդ հայտարարություններով նոր պատերազմ է բերում Հայաստան։ Դուք ինչ եք կարծում, ինչպես է հնարավոր։ Իհարկե, բոլորս վստահ ենք, որ խաղաղ ճանապարհով Ադրբեջանի Հանրապետությունը չի հանձնի այդ տարածքները։ Ինչպես մենք տարիներ շարունակ դա չենք անում, իրենք էլ չեն անի։ Դրա համար նախ և առաջ մենք պետք է ստեղծենք մեր արեստավարժ բանակը, որը ունակ կլինի 5-րդ սերնդի պատերազմերի, որի պարագայում կենդանի ուժի մասնակցությունը նվազագույնի է հասցվում, առավել շեշտադրումները իրականացվում են բարձր տեխնոլոգիական զինատեսակներով, հրահար հարվածներով, թշնամուն ոչնչացնելու կոնցեպտով, և այդ պարագայում ունենալով արեստավարժ զինված ուժեր, մենք ըստ անհրաժեշտության նաև կաշկանդված չենք լինի խնդիրը լուծել նաև ռազմական ճանապարհով։ Ես պիտի ենթադրեմ ձեր ծրագրում, հաշվի առնելով ձեր կուսակցության, առաջնորդի անցած ճանապարհը և այլն, ձեր ծրագրում հատուկ առանձնացված է անվտանգության հարցը։ Ընդհանրապես անվտանգության հարցերը, պաշտպանությանը, միտված քայլերը։ Այո, մենք շատ հստակ գիտակցում ենք, որ նախ և առաջ Հայաստանի Հանրապետությանը պետք են արեստավարժ զինված ուժեր, որպեսզի տարածաշրջանում Հայաստանի և Արցախի համար կարողանանք ապահովել խաղաղություն։ Մենք ձգտում ենք պատրաստ լինել պատերազմի, որպեսզի ապահովենք խաղաղություն մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Բայց դրա հետ մեկտեղ, եթե մենք թույլ ենք, յուրաքանչյուրը, ով չի զլանում, կփորձի որևէ ագրեսիա ցուցաբերել մեր նկատմամբ, միայն հզոր երկրների վրա չեն հարձակվում, որտեղ այդ դեպքում պատերազմի ելքը անկանխատեսելի կլինի առաջին հերթին ագրեսորի համար։ Մենք պիտի ձգտենք այս վիճակին, պիտի ձգտենք
տարածաշրջանում ունենալ ամենաարեստավարժ, ամենամարտունակ բանակը։ Սա է մեր երկրի խաղաղության գրավականը։ Դրա հետ կապված կոնկրետ քայլեր, կոնկրետ ճանապարհային քարտեզ ունեք։ Այո, համապատասխան ծրագիրը մշակված է, այն ներկայացված է Հայաստան Հանրապետության կառավարությանը, եթե երբ ամիսներ առաջ։ Եթե Հայաստան Հանրապետության ժողովուրդը, քաղաքացիները ընտրեն ազատական կուսակցությանը, ապա մենք պարտավորվում ենք սեղմ ժամկետում կյանքի կոչել այդ ծրագիրը եւ մեր հայրենիքը դարձնել անվտանգ եւ ապահով։ Անվտանգությունից բացի ձեր ծրագրում ինչ առաջնահերթություններ կան։ Կարևորագույն առաջնահերթություններից է սոցիալական արդարության վերականգնումը, մասնարապես մի քանի ոլորտներում, օրինակ առողջապահության ոլորտում մենք ունենք ողբալի պատկեր։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ նյութական վիճակով պայմանավորված անձինք զրկված են բուժօգնություն, արդյունավետ բուժօգնություն ստանալու հնարավորությունից, արդյունքում նրանց կյանքի իրավունքը չի իրացվում։ Մենք ունենք ավակ սերունդ, որը պարզապես վճարունակ չլինելով չի կարողանում հաճախ իր բուժման համար անհրաժեշտ միջոցներ վճարել և ստանալ այդ բուժօգնությունը։ Մենք պատրաստվում ենք ներդնել պետական ապահովագրական համակարգ առողջապահության ոլորտում, որտեղ բոլորի համար կլինեն հավասար հնարավորություններ և դրանով հասարակական համերաշխությունը կվերականգնվի։ Մյուս ոլորտներից կրթության ոլորտն է, հանրակրթության ոլորտը մեզ մոտ գտնվում է ավելին քան բարձի թողի վիճակում։ Տարիներ շարունակ պետությունը ոչ բավարար հոգացությամբ է վերաբերում ուսուցիչներին, թեև նրանք հատկապես արժանի են պետական բարձր հոգացության, եւ մենք մտադիրենք օրենքով, օրենսդրական ակտի ուժով սահմանել ուսուցիչների համար նվազագույն աշխատավարձի չափը, որը պակաս չի կարող լինել ՀՀ-ում սահմանված նվազագույն աշխատավարձի եռապատիկից։ Նույնը նախատեսում ենք անել առողջապահության ոլորտի համար։ Այդ ոլորտի աշխատակիցները ևս տարիներ շարունակ անտեսվել են։ Դրանք ոչ պակաս կարևոր անվտանգային բաղադրիչներ են, եւ այդ դեպքում միջոցներ խնայելը կամ ոչ պատշաճ ուշադրության նրանց վերաբերվելը վտանգում է մեր պետական անվտանգությունը։ Դուք մասնագիտությամբ իրավաբան եք եւ պիտի ենթադրեմ, ուշադրության կենտրոնում պիտի պահեք նաեւ իրավական ոլորտը, տատա իրավական բարեփոխումները, այս ընթացքում ինչ խոստացան, ինչ իրավիճակ ունենք, ինչ է պետք անել։ Մենք այդ ոլորտում ևս նախատեսում ենք բարեփոխումներ իրականացնել, մենք ի սկզբանե նախատեսում ենք հանրությանը ներկայացնել սահմանադրության նոր նախագիծ, որը ընդունվելու դեպքում մենք կարողանանք մեր քաղաքացիներին հստակ ցույց տալ այն ուղենիշը, այն ուղղությունը, որով Հայաստանի Հանրապետությունը առաջիկա տարիներին պատրաստվում է շարժվել։ Մենք պետք է փոխենք ճյուղային օրենսդրությունը, ընդունենք որոշ օրենքների պաշտոնական մեկնաբանություններ, եւ դրանց նպատակը մեկն է՝ պաշտոնատար անձանց հայացավական լիազորությունները սահմանափակել, հասցնել նվազագույնի։ Դա է կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետ միջոցը։ Լավ, դառնանք քարոզարշավի ընթացքին։ Ինչ գնահատական, ինչ դիտարկումներ ունեք, ինչ տպավորություններ նաև։ Մենք փորձում ենք մի փոքր զերծ մնալ այն ջղաձիկ մրցակցությունից, որ կա այսօր, բոլորը, չգիտես ինչու, սև PR տեխնոլոգիաների կիրառմամբ սևացում են միմյանց, վարկաբեկում են, փորձում են իրենց քաղաքական դիվիդենտները շահել մրցակիցների անհաջողությունները կամ ձախողումները շեշտադրելով։ Կարծում եմ, այդ քաղաքական մշակույթը այլևս պետք է մերժված լինի մեր հասարակության կողմից։ Բայց կարծես թե ավելի է ծլում ծաղկում։ Եվ շատ վատ է, որովհետև ես ուզում եմ հիշեցնեմ մեր քաղաքացիներին, որ մեր ուժը մեր միասնականության մեջ է։ Մենք պետք է միաբանված լինենք, պետք է աշխատենք մեկ նպատակի համար՝ ստեղծել անվտանգ հայրենիք, բարեկեցիկ ժողովուրդ, բարեկեցություն ապահովել մեր ժողովրդի համար։ Դա պիտի լինի քաղաքական ուժերի հիմնական նպատակը, այլ ոչ թե միմյանց վատաբանել, սևացնել եւ այլ անհարկի գործողություններ։ Դուք այդ մրցակցության մեջ չկաք վատաբանելու, սևացնելու, պիտակավորելու, հայոյելու, գոտկատեղից ներքև հարվածելու։ Մենք առ այս պահը որևէ քաղաքական ուժի չենք պիտակավորել, որևէ քաղաքական ուժի ձախողումները չենք շեշտադրել, քննադատել օգնելու տրամաբանությամբ կարելի եւ անհրաժեշտ է, սակայն չարախնդալ ծախողումների վրա դա ոչ մի տեղ ճանապարհ է։
Իսկ ինչ տպավորություն ունեք այս լարված մթնոլորտը եւ այդ կոշտ ռետրոաբանությունը, ինչ որ վտանգներով հղի է։ Իհարկե, որովհետեւ չպետք է մոռանանք, որ ցանկացած դեպքում, երբ որ ամսի 21-ին արդյունքները պարզ լինեն, դեռ մենք պետք է այդ երկրում ապրենք։ Սա մեր երկինն է, մենք ոչ մի տեղ չենք գնալու այս երկրից։ Պիտի շենացնենք, պիտի զարգացնենք այս երկիրը։ Իսկ եթե այս ապելության մթնոլորտը կա, քանի տարի է պետք, որպեսզի համերաշխություն ձևավորվի։ Պետք է օր առաջ դադարեցնել այդ կոշտ ռետրոաբանությունը, այդ ապելության խոսքը։ Դա ոչ մի լավ բանի մեջ չի հանգեցնելու։ Ես հատուկ հորդորում եմ քաղաքական բոլոր ուժերին օր առաջ դադարեցնել դա։ Համերաշխության, միաբանության մթնոլորտը պետք է ձևավորել եւ այդ մթնոլորտում կերտել մեր հայրենիքի ապագան։ Այդուամենայնիվ, հիմա անկախ նրանից դուք եք կոչանում, մյուսն է կոչանում, այն մյուս կուսակցությունն է կոչանում, բայց ունենք այն ինչ ունենք եւ ունենք բավական լարված իրավիճակ։ Նախկին նախագահներն են խոսում դրա մասին, երրորդ նախագահ ասում է պետք է պատրաստ լինել դրան, առաջին նախագահը կանխատեսում է, որ միջև ընտրությունները քվեարկության օրը, քվեարկությունից հետո կարող են լինել նման զարգացումներ, եւ այն ինչ հիմա մենք տեսնում ենք, ասում է սրանք ընդհանրապես ծաղիկներն են, ուր է տանում է զարգացումներ։ Այն պատճառով մենք առաջարկում ենք մեր ծառայությունները մեր ժողովրդին, մեր քաղաքացիներին, լինել այն այլընտրանքային երրորդ ուժը, ով հակված չէ հասարակությունը բաժանել սևերի եւ սպիտակների, նախկինների եւ ներկաների։ Մենք դիտարկում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ապրում են բացառապես քաղաքացիներ, եւ նրանց ծառայելուն է միտված այս ամբողջ գործընթացը։ Եվ եթե կարողանանք ստանալ ժողովրդի վստահության քվեն, կհանդիսանանք այն անվտանգության բարձիկը, որի պարագայում այլևս հակադիր ուժերը չեն բախվի իրար։ Մենք շատ կուսակցություններ են խոսում երրորդ ուժը լինելու մասին։ Սա նշանակում է, որ բոլոր այդ խոսացողները ընդունում են ի գիտություն, որ պայքարը ըստ էության երկբևեռ է։ Դա փաստ է, ընդունենք թե չընդունենք, ըստ էության եւ բավարար միջոցները եւ ինչու՞ չէ նաեւ հասարակական կարծիքը ձևավորվել այնպես, որ պայքարը, քաղաքական պայքարը հիմնականում ընդանում է երկբևեռ։ Բայց դրա հետ մեկտեղ չպետք է անտեսենք այն երևույթը, որ կան շատ արժանի քաղաքական ուժեր, ովքեր կարող են բալանսավորել այս իրավիճակը եւ դառնալ զսպող, մեղմող գործոն։ Եվ ես մեր քաղաքացիներին խորհուրդ կտայի ընտրել ազատական կուսակցությունը, մենք 21-րդն ենք քվեաթերթիկում, եւ մենք գալիս ենք մեր ծառայությունը առաջարկելու մեր ժողովրդին, եւ դա կանենք ազնվորեն, անմնացորդ եւ ամենայն նվիրումով։ Ընտրությունների արդյունքների վրա ազդող ի՞նչ գործոններ կան, դրսի գործոններ կան թե չկան։ Ցանկացած գործոն կարող է ազդել, բայց բոլոր դեպքերում ժողովուրդն է ընտրում։ Մենք ինքնիշխան պետություն ենք, թեկուզ տարածքային անվտանգության առումով փոքրինչ խարխլված է իրավիճակը, բայց բոլոր դեպքերում մենք շարունակում ենք մնալ ինքնիշխան պետություն, եւ իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում պատկանում է ժողովրդին, եւ ժողովուրդը պետք է իրացնի այդ իշխանությունը։ Վերջին հայտարարությունները, Հայաստանի նախկին վարչապետի հայտարարությունը եւ այլն, արդյոք ակնհայտ են դարձնում, որ մեր ընտրություններում մեր երկրի վրա բավական մեծ ազդեցություն ունեցող Ռուսաստանը ունի իր համար նախընտրելի թեկնածու։ Կարծում եմ, այս պարագայում բոլորովին էական չէ, թե Ռուսաստանը կամ այլ գերտերություն ինչ ցանկություններ ունի։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է այդ իրավունքի կրողը, եւ ժողովուրդը պետք է որոշի, որ քաղաքական ուժին տա իր ձայնը, ում վստահի իր երկրի ապագան։ Մեկ հարց էլի վերադառնալով Արցախին, ստեղծված իրավիճակում այս ստատուս քվոից հետո ձեր կուսակցությունը ինչպես է տեսնում հարցի լուծումը։ Դուք ճանոթ, վստահեմ ճանոթ եք հայտարարություններին, այդ թվում նախկին նախագահների երկրորդ նախագահի մասով ասացի, որ հայտարարում է Շուշին Հարդրութի հետ վերադասնելու, առաջին նախագահ հայտարարում է, որ մենք ինչպես տաշնակիցներ չունեինք այս հարցում, այնպես էլ չունենք, եւ հիմա Հայաստանը Արցախի հարցի լուծման վրա որևէ ազդեցություն չունի, այսինքն մեզնից կախված չէ այլևս։ Դուք ինչպես եք տեսնում հետագան բանակցություններ, չգիտեմ, հարցի վերջնական լուծում, երկարատև խաղաղություն եւ այլն։ Մենք բոլոր դեպքերում այս իրավիճակը, որը որ ստեղծվել է,
հնականաբար ձգտում ենք, որ այն պահպանվի, միաժամանակ գոնե մենք հնարավորություն ունենանք վերականգնել մեր զինված ուժերը, որ տարածաշրջանում մենք դառնանք որոշիչ գործոն, որից հետո դիվանագիտական ճանապարհով, չբացառելով ցանկացած այլ լուծման միջոց, մենք պիտի հասնենք նրան, որ վերականգնվի Արցախի ամբողջականությունը եւ կարողանա Հայաստանի Հանրապետությունը ապահովել Արցախի ժողովրդի ֆիզիկական անվտանգությունը։ Ազգային ժողովը մոտավորապես ինչ կազմեք պատկերացնում, ինչ կազմեք կանխատեսում, ձեր շանսերը ինչպես եք գնահատում։ Նու դա մի փոքր անշնորհակալ գործ կլինի մեր կանխատեսել։ Այո, կանխատեսել։ Մենք վստահում ենք, մենք հավատում ենք, որ մեր ժողովուրդը կանի արդարացի ճիշտ ընտրություն, ու քանի ուժ կանցնի ազգային ժողով, մեր մոտեցումը սա է, որքան շատ, այնքան ավելի մեծ է հավանականությունը ձևավորել ազգային համաձայնության կառավարություն, որի պայմաններում քաղաքական ճգնաժամը կհաղթարվի եւ Հայաստանի Հանրապետությունը հնարավորություն կունենա բռնել զարգացման ուղին, կառուցողական աշխատանքի ուղին։ Բայց եթե որքան շատ, ասում եք, այնքան մեծ է հավանականությունը, որ ազգային համաձայնության կառավարություն կազմավորվի, մյուս կողմից էլ որքան շատ, այնքան ավելի քիչ տոկոսներով կուսակցություններ եւ այնքան կոալիցիաներ կազմավորելու դժվարություններ եւ նոր ցնցումներ։ Հակառակ պարագայում իրավիճակը շատ ավելի բարդ կարող է լինել։ Մենք կունենանք այն նույն պատկերը, ինչ որ ունենք ներկայումս, եթե որևէ փոփոխություն ազգային ժողովի կազմում տեղի չունենա։ Կոալիցիաներ կազմելու հեռանկարի վերաբերյալ տարբեր կուսակցություններ հայտարարություններ են անում։ Մեկը բացառում է, մեկը երկուսը բացառում են գործող իշխանության հետ, կոալիցիա մյուսները չեն բացառում։ Եթե անցնեք խորհրդարանում ներկայացված լինեք եւ եթե կոալիցիաների ձևավորելու անհրաժեշտություն լինի, դուք ունեք նախնական այսպես որոշումներ, դրամադրվածություն, թե ում հետ հնարավոր է, ում հետ բացառում եք։ Մենք հայտարարել ենք մեկ սկզբունք։ Մենք պատրաստ ենք համագործակցել ցանկացած անձի քաղաքական ուժի հետ, ով ում աշխատանքը միտված է, ուղղված է Հայաստանի Հանրապետության պետական անվտանգության ապահովմանը, Հայաստանի ժողովրդի բարեկեցության բարձրացմանը։ Եթե մեր քաղաքական ուժի կողմից ներկայացված ծրագիրը ընդունելի լինի եւ պատրաստ լինեն կյանքի կոչել դա մեր այդ համատեղ, մենք պատրաստ ենք համագործակցություն։ Ավարտենք, ձեր ընտրողներին ինչ ասելիք ունեք։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացին խնդրում եմ ցուցաբերել ակտիվություն, մասնակցել ընտրություններին եւ ընտրել Հայաստանի Հանրապետության ազատական կուսակցությանը։ Մենք 21-րդ ենք։ Դուք մեզ հետ կունենաք անվտանգ եւ ապահով հայրենիք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Տեսնակալություն։ Սա ADTV հարցազրույցն էր, ես ուսում էի ազատական կուսակցության կառավարման խորհրդի քարտուղար, ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Արամ Ղլեչյանի հետ։ Փորձեք լավ լինել, կհանդիպենք։